Շնորհակալություն, հարգելի դիկին փոխոսնակ, հարգելի գործընկերներ, հարգելի հիմնական զեկուցող դիկին Պոստանջան, հանձնաժողովի նախագահ պարոն Զաքարյան, դիկնակ եւ պարոնակ։ Հայտարարությունը, որ այսօր քննարկում է Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմնում, անչափ կարևոր է, արդիական է եւ արժեքավոր։ Մեկին գումարացմեք, հարգելի բարեկամներ, հավասարը երկուսի։ Եվ երբեք 3-4 կամ 5 չի կարող լինել։ Սա ասում եմ նրա համար, որ ցեղասպանությունները, անկախ նրանից դրանք որտեղ են եղել, երբ են եղել, ում նկատմամբ կամ ում կողմից են եղել, պետք է դատապարտվեն։ Մենք ժողովրդավարական հասարակություն ենք։ Մենք ցեղասպանություն վերապրած ժողովուրդ ենք։ Եվ շատ բնական է, որ մենք պետք է ընդունենք հայտարարություն, կոչով հանդես գանք միջազգային հանրությանը, տարբեր երկրի խորհրդարաններին եւ միջխորհրդարանական կազմակերպությունների եւ այլ միջազգային կառույցներին, որպեսզի նրանք դատապարտեն հայոց ցեղասպանությունը։ Սա առաջին սկզբունքն է այս հայտարարության, որը շատ կարեւոր է։ Երկրորդը, 100-երորդ տարելիցով մեր պայքարը չի ավարտվում։ Սկսվում է մեր պայքարի նոր փուլ։ Եվ պատահական չէ, որ այս հայտարարության մեջ հստակ ամրագրված է ժողտողականությունը քրեականացնելու դրույթը։ Արդեն 4 երկիր՝ Սլովակիա, Շվեյցարիա, Հունաստան եւ Կիպրոս քրեականացրել են ժողտողականությունը։ Իդեպ Կիպրոսի խորհրդարանը դա արեց միաձայն։ Ինչպես եք պատկերացնում, եթե հայոց պետականության արտաքին քաղաքական հայեցակարգի մեջ չլիներ ցեղասպանության միջազգային ճանաչման դրույթը։ Եթե մեր երկրի ներկայացուցիչները, մեր երկրի առաջնորդը, դուք խորհրդարանականները, մենք բոլորս տարբեր խորհրդարանական ամբիոնների դրա մասին չխոսենք, այսօր կլիներ այդ ժողովրդականության բանաձևը։ Ոչ, չէր լինի։ Իհարկե, մենք ապրում ենք մի երկրում, որտեղ կա բազմակարգություն, եւ բոլորս ունենք կարծիք արտահայտելու իրավունք։ Բայց մենք պետք է հստակ դիրքորոշում ցուցաբերենք։ Մենք պետք է ցույց տանք, որ ժողտողականությունը նույնքան վտանգավոր է, ժողտողականությունը նույնքան հանցավոր է, որքան ցեղասպանություն իրականացնելը։ Եվ 21-րդ դարում ժողտողականությունը պետք է քրեականորեն պատժվի։ Այստեղ եւ այս դալիճում, եւ այս դալիճից դուրս կան հռետորներ, ովքեր որ հանդես են գալիս գնահատականներով, որոնք կներեք, բայց ինձ համար ընդունելի չեն։ Մարդիկ ասում են, որ պահանջատիրությունը, ցեղասպանության միջազգային դատապարտումը, էլ չեմ ասում ժխտողականության վերաբերյալ, դա պետք է լինի հայոց Սփյուռքի մենաշնորը։ Թող Սփյուռքի մեր հայնագիսները իրենց պարլամենտների հետ, իրենց ներկայացուցիչների հետ քննարկեն եւ որոշեն, ընդունում են ցեղասպանությունը, թե չէ։ Դա աբսուրդ է, բարեկամներս։ Ինչ է, որ չվտանգենք Թուրքիայի հետ հարաբերությունները։ Այդ Թուրքիան երբ է ճանաչել հայոց ցեղասպանությունը, որ մենք Թուրքիայի հետ առավ նախապայմանների գնացինք հարաբերությունների կարգավորման, առավ նախապայմանների, ունենալով բարոյական նախապայմաններ դնելու իրավունք, բայց շատ լավ գիտակցելով, որ 21-րդ դարը ժողովրդավարության դարաշրջանը նախապայմանների դնելու ժամանակաշրջան չէ, մենք գնացինք առավ նախապայմանների հարաբերությունների կարգավորման։ Ինչ ստացանք դրա փոխարեն։ Ստացանք ժողտողականության նոր թափ, ստացանք ագրեսիվ հայտարարությունների մի շարան եւ ստացանք Գալիպոլիի, այսպես ասած, տոնակատարություն։ Ես կարծում եմ, որ այս հայտարարությունը պետք է ընդունվի միաձայն,